Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացահդրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի բահվող զենք-զինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Արցունավետը հատկապես Արագածոտնի մարզային վարչության ստորաբաժանումների ծառայողների բացահդրական աշխատանքը։ Մասնավորապես աշտարակի եւ Ապարանի բաժիններում արձանագրվել են Կալաշնիկովի ինքնադիկների եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Երկու հrazeni կամավոր հանձնման դեպքեր արձանագրվել է Ոստիկանության Թալինի բաժնում ճիշտներից մեկը։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Արմավիրի մարզային վարչության ստորաբաժանումների ցառայողները։ Արմավիրի բաժնում արձանագրվել են որսորդական հրացանների եւ ռազմամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Հրացան ու ռազմամթերքել Բաղրամյանի բաժնում կամավոր հանձնել է Բաղրամյան Գյուղի բնակիչներից մեկը։ Արադի մարզային վարչության ստորաբաժանումների ցառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ Արտաշատի բաժնում արձանագրվել է ռազմամթերքի եւ ինքնադիկների այդ տվվում Կալաշնիկովի Արադ ռազմամութերքի կամավոր հանձնման դեպքեր Արցունավետեր նաև Գեղարքունիքի մարզային վարչության ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը Գավառի բնակիչներից մեկը մարզային վարչությունում կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիգ Լանջախպյուր գյուղի բնակիչներից մեկն էլ Գավառի բաժին է ել հրացան ու փամփուշտներ բացատրական, բացատրական աշխատանք են իրականացրել նաև Ճամբարակի եւ Մարտունու բաժինների ծառայողները Արցունքում Մարտունի ու Մարզանագրվել է ակուսափոխ հրացան եւ ռազմամութերքի Ճամբարակում Կալաշ Կալաշնիկովի ինքնադիկի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաև իջևանի բաժնում շնորհիվ բաժնի քրիական ետախույզների բացատրական աշխատանքի Թմբուկավոր աթրճանակի եւ ռազմամթերքի կամավոր հանձնումն էլ արձանագրվել ոստիկանության նայրի բաժնում շնորհիվ բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի նրանք բաժիներ ելել պրոշյան յուղի բնակիցներից մեկը Արցունավետեր նաև Գորիսի քրիական ետախույզների բացատրական աշխատանքին չի շնորհիվ բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի որ հանձնել ըստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար